Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկման է դրված Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրության հարցը և քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը առաջադրել է Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու որպես Վահագն Խաչատուրյանին։ Պարոն Խաչատուրյան, ուզում եմ նախ ողջունում եմ ձեզ, ողջունում եմ ձեր թեկնածությունը, ուզում եմ ասել, որ տպավորված եմ ձեր ելույթով, տպավորված և բավարարված եմ նաև հարց ու պատասխանի ժամանակ ձեր կողմից հնչեցրած դիրքորոշումներով և մտքերով, և կասկած չունեմ, որ դուք կընտրվեք, և նաև կասկած չունեմ, որ Հայաստանի Հանրապետության նախագահի կարգավիճակում դուք կգործեք բացառապես իշխա Հայաստանի Հանրապետության և Հայաստանի ժողովրդի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր շատ խոսվեց նախագահի ինստիտուտի, նրա գործառույթների և լիազորությունների մասին, սակայն որպիսի ավելի հստակ պատկերացնենք ցույն գործընթացի քաղաքական նշանակությունը, պետք է ընդամենը ընթերցենք 123-րդ հոդվածի միայն առաջին կետը, այն է Հանրապետության նախագահը պետության գլուխն է։ Եվ ահա այս հարցի քննարկումը ազգային ժողովում տեղի է ունենում ընդդիմադիր երկու խմբակցությունների բացակայության պայմաններում, ասել է, թե ազգային ժողովի 1/3 բացակայության պայմաններում։ Եվ սա, սիրելի հայրենակիցներ, այլևս ազգային ժողովի ընդդիմության ձեռագիրն է, կարելի ասել, որովհետև փորձը ցույց է տալիս և մասնավորապես վերջին շրջանում բոլոր քաղաքական կարևորագույն նշանակություն ունեցող գործընթացներից ընդդիմադիրները ըստ էության խուսափում են, չեն մասնակցում, լքում են դահլիճը և լքում են քննարկման հարթակները և որևէ մասնակցություն չեն ունենում։ Սա, սիրելի հայրենակիցներ, կարծում եմ առաջին հերթին վիրավորական և առհամարական վերաբերմունք է Հայաստանի Հանրապետության ժողովրդի և Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից վստահված այս ուժերին ԿՎ-ի նկատմամբ, սա ըստ էության մսխում է այդ մանդատի և այդ ԿՎ-ի, և ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները համապատասխան վերաբերմունքը ցույց կտան սույն քաղաքական ուժերի և միավորներին, և ինչպես որ վերջիններս բոլոր կարևորագույն քննարկումները լքում են, վստահ եմ, որ նույն միասնականությամբ և համախմբվածությամբ վերջիններս կլքեն Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը։ Պարոն Խաչատրյան, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ և մաղթում եմ հաջողություն։ Իրականում ընդդիմության ոչ բոլոր ներկա